Հերթագրված պատգամավորներ չկա, եզրափակիչ ելույթների կարիք զգում եք։ Նույնպես չկա, հարցի քննարկումն ավարտվեց, հարգելի գործընկերներ։ Հարգելի պատգամավորներ, քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքում կամ կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծի երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայան, խնդրեմ պարոն Բալայան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ է ներկայացված, առաջի ընթերցմամբ ներկայացնելու ժամանակ բավական ծավալուն քննարկում է եղել, առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում որովիցե առաջարկություն չենք ստացել, ես ընդհանուր առումով ներկայացնեմ, որ խոսքը գնում է նախագիծը հավանության արժանանալու դեպքում հնարավորություն կտա հիմնադրամի շահառուներ համարել նաև այն զինծառայողներին, որոնք կյանքին կամ առողջությանը հասցված վնասը ստացել են ոչ միայն առաջնագծում, հատուկ գործողություն կատարելու կամ մարտական գործողությունների ժամանակ, այլև երբ որ այդ վնասը պատճառվել է այլ վայրում, դա կլինի զորամաս թետիկունքում, սակայն հակառակորդի նախահարցակ գործողությունների արդյունքում։ Այս պահի դրությամբ մենք ունենք որոշակի վիճակագրություն, որ շահառուների թիվը 2008 թվականից սկսած ավելանալու է, մոտավորապես 9 հոգով, կարող է 1-2 դեպք ավել լինի այսքանը։ Շնորհակալություն պարոն Բալայան, քանի որ պատգամավորների կողմից գրավոր առաջարկներ չեն եղել, հարցեր չեն կարող լինել, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցող պաշտպանության անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Տիգրան Կարապետյան, խնդրեմ պարոն Կարապետյան, համեցեք։